Դեկտեմբերի 15-ի երեկոյան դեռևսան հայտ պայմաններում կորել է կապը Հադրութի հին թաղեր եւ Խծաբերդ գյուղերի ուղությամբ տեղակայված մի քանի մարտական դիրքերի անձնակազմի հետ։ Արցախի պաշտպանության բանակը հայտնում է, որ ամբողջ գիշեր եւ այսօր շարունակվել են որոնողական աշխատանքները։ Ռուսական խաղաղապահ զորախմբի միջնորդությամբ գործում քայլեր են իրականացվում, որպեսզի պարզվի հայ զինվորականների երևարման հավանականությունը, դրա հաստատվելու դեպքում անհրաժեշտ գործողություններ ձեռնարկելու համար։ Ցավոք, Խծաբերդի ուղությամբ մեր մի քանի տասնյակ ծառայողներ գերի են ընկել ադրբեջանական կողմին և այժմ պաշտպանության նախարարությունը պարզում է բոլոր հանգամանքները։ Ես անձամբ հետևողական եմ լինելու, որ այս միջադեպի մեղավորները ենթարկեն իրավապահ պատասխանատվության։ Գերիների մասին առաջին տեղեկությունները հայտնվեցին ադրբեջանական ռեսուրսներում տեսանյութերով, դրանցում նշվում է 114-160 նոր գերու մասին, 11-ին ադրբեջանցիները գնդակահարում են։ Մեկ ուրիշ տեսանյութում ցուցադրում են ավտոշարասյան շարժ ու պատմում, թե մեքենաների մեջ հայ գերիներ են, նրանց տեղափոխում են Բաքու։ Ինչ գերիների մասին է խոսքը, որտեղ է եղել երևարությունը կամ շրջափակումը, նարվածության և անորոշության օջախներն այն բնակավայրերն են, որոնք նոյեմբերի 9-ի հրադադարի հայտարարության պահին եղել են հայկական վերահսկողության տակ, երկու ուղությամբ՝ Հադրութ և Շուշի։ Մինչև այս պահը հայկական կողմից պաշտոնական հայտարարություն չկա, թե ինչ ճակատագիր է սպասվում Հադրութի շրջանի երկու գյուղերին՝ Խծաբերդին և Հին Թաղերին, Շուշիի շրջանի՝ Լիսագոր, Եղցահող, Քիրսավան, Ինշեն, Մեծ Շեն գյուղերին։ Հադրութի ուղությամբ Խծաբերդի մոտ կամավորականների 150 հոգանոց խումբ գերի է ընկել, մեծ մասը Շիրակի մարզից են։ Սպուտնիկ Արմենիային անհետ գործածներից մեկի հարազատը պատմել է, որ կամավորականների խումբը 3 օր եղել է շրջափակման մեջ, լուսանկարներից ու տեսանյութերից են պարզել, որ իրենց հարազատները գերի են։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը նշում է 60 զինծառայողի մասին։ Հադրութի շրջանի Խծաբերդ գյուղի ուղությամբ այս օրերին անհետ կորել է շուրջ 60 զինծառայողից բաղկացած մեկ ստորաբաժանում, բարձր հավանականությամբ որն էլ երևում է ադրբեջանական կողմի հրապարակած տեսանյութում։ Ադրբեջանից տարածված տեսանյութերից մեկում ցույց են տալիս Շուշիի մոտակայքում գերեվարված հայերի։ Շուշիի շրջանի հին Շեն բնակավայրի մոտակայքում ևս եղել է շիրակցիների մոբը։ Սարապատի համայնքապետը նշում է, միայն 8 հոգի իրենց գյուղից, նրանց հարազատները տեսել են լուսանկարները, ահա զանգել են մարզպետարան։ Մեր ունեցած պաշտոնական տեղեկատվությամբ մարզպետը կապնվել է Ստեփանակերտու մեծ տարածքը, Հադրութի տարածքը կանոնակարգող մեր բարձրաստիճան զինվորականների հետ, ու ինֆորմացիան հետևյալն է, որ շրջափակման բան կա, կարգավիճակ կա։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը 3:00-ից մինչև այս պահը ստանում է ահազանգեր քաղաքացիներից, որոնք պնդում են, որ տեսանյութերում ճանաչել են իրենց ընտանիքների անդամներին կամ հարազատներին։ Ընտանիքների անդամներին պատշաճ տեղեկություններ փոխանցելու համար պետական կառավարման պատասխանատու մարմինները պարտավոր են գործել բացառիկ նախաձեռնողականությամբ, առանց սպասելու իրենց ուղված դիմում կլինի թե ոչ։ Հակառակ պարագայում ապատեղեկատվությունը միայն խորացնելու է անորոշությունը և անպաշտպանվածության զգացումը հասարակությունում, ինչն արդեն համակարգային վտանգներ առաջացնելու ռիսկեր ունի։ Սա տեղի է ունենում, երբ Հայաստանը և Ադրբեջանը սկսել են գերիների փոխանակման գործընթացը։ Ադրբեջանի երկու ամենահայտնի դիվերսանտ մարդասպանները ուղարկվել են Բաքու, Հայաստանին վերադարձվել է 44 գերի։ Անի Ավետյան, ժամը լրատվական։